Երեք արտաշատում իրենց մրցումները մեկնարկել են Արցախի թեթև ատլետները 1500 մետր վազքատարածությունում Անգելինա Ավաքյանն ու Արման Հակոբյանը նվաճել են արծաթե մեդալներ, իսկ Ալեքսանդրա Գալինսկան արժանացել է բրոնզե մեդալի։ Գնդի հերում մրցաձևում հաջող ելույթ է ունեցել Ալբերտ Մարտիրոսյանը, նա զբաղեցրել է երկրորդ մրցանակային հարթակը։ Թեթև ատլետների Ստեփանակերտի թիմն այսօր շարունակում է պայքարը սկավառակի նետում ու գնդի հերում մրցաձևերից բացի իրենց ունակություններն էին փորձում նաև մեր վազորդները 200 և 800 մետր վազքատարածություններում։ Համահայկական ամառային 7-րդ խաղերում Ստեփանակերտից, Շուշիից և Ասկերանից ընդհանուր առմամբ մասնակցում է 31 ատլետ։ Այսօր հետաքրքիր պայքար ծավալվեց նաև տենիսիստների միջև։ Թիմային պայքարում մեր աղջիկները եզրափակչում հանդիպեցին գյումրեցիների, իսկ տղաները Երևանի մարզիկների հետ։ Ինչպես աղջիկների, այնպես էլ տղաների թիմը պայքարն ավարտել են հաղթանակով 3-1 հաշվով, ամառային խաղերում զբաղեցնելով առաջին տեղը։ Սեղանի տենիս մարզաձևում խորհրդային միության և Եվրոպայի նախկին չեմպիոն Բագրատ Բուրնազյանը գոհ է մեր մարզիկների ելույթից։ Կարող եմ ասել, որ լավ պայքար էր գնում և բավականին դժվար պայքարով և տղաները և աղջիկները հաղթեցին։ Ինչ կար, մի անգամ եւս շնորհավոր, դա բավականին լավ արդյունք է, երկու ոսկի, երկու թիմային մրցումներից երկու հատ ոսկի։ Ինչ վերաբերում է տղաների վոլեյբոլի թիմին, նրանց այսօր վիճակված էր ուժեղ մրցակից։ Ստեփանակերտ Վանաձոր վոլեյբոլային դիմակայությունն ավարտվեց 3-2 հաշվով հոգուտ Վանաձորի թիմի։ Իրականում շատ դժվար պայքար ծավալվեց, խաղը ավարտվեց 3-2, մարզական բախտը պարզապես Վանաձորի թիմի կողմն էր։ Սրանով մենք չենք ավարտում մեր պայքարը մրցաշարում, հաջող մեր հանդիպումը լինելու է 7-րդ տեղի համար մեծամոր թիմի հետ։